Անունը Ստուշիկ Էլեջյան է, 11 տարեկան եմ և Գաճախեմ ազգային միացյալ վարժարան, 6-րդ։ Ճիշտ հնչեքին մասնակցելու ինձի ուսուցչուհիս և ծնող կսխաճալերություն։ Կսիրեմ քիչ կարդալ և կծել, երբ որ մեծնամ կուզեմ կզակրի չլա։ Բարև, իմ անունս Արեն է, իմ մականուս Ռասլան է, և ես 11 տարեկան եմ, և ես Գաճախեմ Մեսոպյան Պարտակին Վաճան դպրոցը։ Ես 6-րդ դասարանն եմ, իմ ուսուցչուհիս և իմ մայրս է։ Ազատ ժամանակիս կսիրեմ ջատրո քայլ, եղբորս հետ և ճիշտ հնչեքը պորձնել շատ, և մեծնամ կուզեմ խոհարարել։ Ես Վիկի Ավատյան եմ, ազգային առաջ կալիստու Իլոնյան վարժարան եմ, 11 տարեկան եմ։ Ուրախ եմ, որ Արիտու ունեցա մասնակցելու, բանացյալի կազմակերպած ճիշտ հնչեք հայտակրին։ Ընթերցասիրությունս օգնած է ինձ, որ ես գիտնամ լավ օղակնություն, իսկ պատրաստելուս օգնած է ինձ հայրենուս ուսուցչուհիս պիդինգամորը և մայրս։ Մրցանքի որպես պատրաստություն, կարճացած հատված հատվածներս կարելի կրեի և այդ կարևոր այլ փորձ կունենի։ Նախասիրություններս են շուտի նվակել, պինգ-պոնգ, ջադրակ, ընթերցանություն և դերասանություն։ Եվ մեծնում ուզում մասնակի դանը գյուղատնտեսության կամ թեմատվության մեջ։ Ինչ որ մասնակցություն ընտրեմ, պատրաստ եմ ծառայելու ասպիս հայրենիքիս։